Ինքնարժեքով գիրք գնելու տարեմության հնարավորություն Անտարեսի մեծ գրավաճառքը 4-րդ անգամ է անցկացվում։ Գրատոնն այս տարի 3 օր է տևելու։ Անցած տարի միայն այս գրախանութում ավելի քան 2000 գիրք են վաճառել։ Այս տարի թվերը դեռ չեն ամփոփել, բայց վստահեցնում են՝ հաճախորդ ընթերցողի պակաս չի եղել։ Տարես տարի ավելանում է մարդկանց հոսքը, հիմա մենք նկատում ենք նաև միտումներ, որ կան շատ ընթերցողներ, որոնք տարվա ընթացքում գումար են հավաքում, ցուցակագրում են իրենց սիրելի գրքերը, որպեսզի տարվա այս օրերին գան եւ ընտրեն իրենց սիրելի գրքերը։ Մենք էլ աշխատում ենք հրատարակչական տեսանկյունից, որ հենց սեզոնին, հենց այս սեզոնին ավելի շատ նոր գրքեր լույս տեսնեն։ Զավեն Բոյաջյանը, որ տասնյակ գրքեր է թարգմանել ու խմբագրել երրորդ գրատոնին, ընթերցողներին օգնում, խորհուրդ է տալիս, որ գրքերը գնել եւ ինչու հատկապես դրանց առաջնահերթություն տալ։ Ընտրության մեծ հնարավորություն կա, ասում է Բոյաջյանը, ներկայացնում թարգմանական վերջին նորույթները։ Այս տարի մեծ հետաքրքրություն կա Կավաբատայի, հատկապես նաև Միգել Անխել Աստուրիասի նոր թարգմանված Կարաչոբանյան թարգմանությամբ պարոն նախագահ վեպի նկատմամբ, Սարոյանի նկատմամբ շատ կայուն հետաքրքրություն կա։ Գրեթե բոլոր հեղինակներն էլ այսպես թե այնպես գտնում են գնորդների։ Ռուսերին ընթերցելուց հետո ժամանակակից գրող Հրաչյա Սարիբեկյանն էլ է մի քանի ժամով գրքի խորհրդատու։ Իր վեպերի ու պատմվածքների մասին համեստորեն լռում է, փոխարենը նախընտրում է խոսել թարգմանական գրականության մասին։ Ասում է, գրատոնը ընթերցողին ճանաչելու լավ առիթ է։ Մի քանի հարց ու գրող ընթերցող զրույցը աննկատ վերածվում է դասախոսության։ Գրքի խորհրդատվությունը շատ լուրջ արվեստ է մեզ համարում, շատ լուրջ գործ է դա, որը մեր հայ գրավաճառների մոտ այդպես ընդունված չէ, սովորաբար ասենք իրենց հավանած գրքերն են խորհուրդ տալիս, բայց եթե մի քիչ լայն ընթերցանության այդպես շրջանակ ունես, դու անպայման պիտի փորձես ճշտել, թե ընթերցողը ինչ է կարդացել, ինչ նախասիրություններ ունի, ինչ գրքեր է սիրում, որպեսզի դու ավելի ճիշտ խորհուրդ տաս։ Գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանը նոր գրքերի հետ մեկտեղ այցելուներին նաև սիրված մատենաշարերին է ծանոթացնում։ Ասում է, այս տարվա վաճառքից դժգոհ չեն, որոշ գրքեր նույնիսկ մի քանի անգամ են վերահրատարակել, նոր մատենաշարերով ներկայացրել։ 2021 թվականին ամենաշատն ենք ունեցել վերահրատարակումներ, արդեն սպառված գրքերի վերատպություններ, եւ այդ առումով 2021 թիվը իսկապես աննախադեպ է, ուսամ այդ միտումները 22 թվականին կշարունակվեն։ Մինչև գրատոնին գնաց գրքերը հասցնեն կարդալ, հրատարակչությունում արգելված գրքեր մատենաշարով տպագրության են պատրաստում Մահարու ծաղկած փշալարերը Դովլաթովի 8 հատորյակն ու Օրան Փամուկի վեպերից եւս մեկը։ Հովհանես Վարդանյան, Էդգար Դավթյան, Լուրեր։